Հայրենիք իրական մեկ տեր ունի, հանուն հայրենիքի իրենց կյանքը տված անմահներն են, և պատահական չէ, որ համահոմենտ մենական մարզախաղերի 650 մարզիքների այցը հայրենիք սկսվում է Եռաբլուրից։ Հարքանքի, մադուցանքի արարողությանը յետք գուխտենք իրենց հոգիներուն արչև, որ պիտի մնանք նախ և առաջ հայ, և պիտի մնանք բադվավոր հայեր, գիտնալով, որ իրենք նահադակվեցան, բայց չմեռան, նահադակվեցան և անմահացան, իրենք այսօր ողջ են մեր բոլորին սրդերում մեջ։ Ամեն օր և ամեն ժամ պետք է խոսվի այն հերոսապատումի մասին, որ գրեցին Եռաբլուրում ամփոփված մեր հերոսները։ Նրանք ընկան, որ մենք ապրենք, մենք պետք է ապրենք, որ հիշենք նրանց։ Մեր նահատակները մեր պարքն են ու բադիվը, մեր բարձանքն են ու մեր սխրանքը, գոյատևելու մեր կամքը և զարգանալու մեր վճռականությունը, մեր հին ու նոր տեսանկյուններում բարձրացնելու համար մեր խաղաղությունը, ազգային մեր տեսլականներուն առաջնորդող քաղաքական մեր կամքը, մեր նահատակները անվախ, խիզախ, նվիրյալ, գլխակիր տղամարդիկ էին, պայքարի և նվիրումի մեկական հոմանիչներ, անոնց հերոսապատումը պետք է երկել ամեն օր ու ամեն տեղ, որովհետև անունկապրեսան հերոս նախորդներու արժանավայել կյանքով, և հայրենիքի համար զոհեցին աստուծո կողմը իրենց դրված մեծագույն բարգևը, սեփական կյանքը։ Արցախյան առաջին և 44-օրյա պատերազմներում հայ մարմնագրթական ընդհանուր միությունը 12 զոհ ունեցավ։ Արցախյան վերջին պատերազմում նահատակվածների մեջ 3 եղբայրներն են՝ Հարութը, Մոսիկն ու Հակոբը։ Վասն հայրենյաց ընկածներին Սփյուռքի այ հայորդիները հիշում են երգով, աղոթքով, անուն առանուն։ Կյանքի վրդություն ուղտեր են գրվի, այս սիրով մերնի ամոզված են գոր, միայն զենքով գա հայրոս վերնություն։ Աշխարհի 16 երկրից հայրենիք ժամանած Սփյուռքի հայ մեր հայորդիները Վախնելցի ձեռնակաբերդ կայցել են։ 1.5 միլիոն անմեղ զոհերի անմար կրակից բոցավառված ջահով ազատության հրապարակում ազդար արելով համահոմենտ մենական մարզախաղերի պաշտոնական բացումը, իսկ այսօր Եռաբլուրում նորոգեցին իրենց ուխտը՝ չմոռանալ ազգայինի, արցախյան հիմնախնդրի, հայդատի և պահանջատիրության մասին։ Ուխտեն այստեղ շարունակել իրենց նահատակ եղբայրներուն կիսատ թողած աշխատանքը, որովհետև բոլորին առաքելությունը նույնն էր դեպի ամբողջական Հայաստան։ Լիլիթ Կասյան, Լրաբեր։